այդ այսօր հասարակության մեջ այդ քաղաքական համախմբման հնարավորություն ենք տալիս, որովհետև այստեղ քիչ առաջ նշեցի, որ չեն կարող այլևս դերակատարում ունենալ այդ մարդկուսակցությունները, մարդկուսակցությունները, որոնց անդամներ, դուք տեսեք, այսօր հարցը բարձրացրեք, 7000 անդամ եկան, այո, հեղինակություն ունեցող մարդ է մտել կուսակցություն, եկել ասենք կուսակցության շարքեր, եւ իր հետևից գաղափարակիցներ չի կարող ունենալ, չէ, բացարձակ քնության պես չէ, այդպեսի քնության ոչ մի խոսակցություն չի եղել, ես մի այստեղ մի բան եմ ուզում հիշել, եթե հիշեցնեմ ձեզ, լրագրողները հիշեն, տարիներ առաջ երբ Լուսավոքի Անդրանիկ Մարկարյանը կուսակցության ղեկավարն էր, եւ ես հիշում 2006 թվականն էր, երբ մենք նոր մտանք կուսակցության շարքերը, մեր հետևից բավականին խում բժիշկների ի մանկավարժներ մի մեծ խումբ տակ, եւ այն ժամանակ էլ այսպիսի մի ալիք բարձրացավ, թե այսինչ ասենց միանգամից բոլորին, ոչ, երբեք հանրապետական կուսակցությունը մեխանիկորեն կուսակցության շարքերը ասենք համալրելու խնդիր ուղղակի չունի, ասենք այդ խնդիրը կարող են ունենալ ավելի փոքր կուսակցություններ, ավելի չկայացած կուսակցություններ։ Նախ խոսեմ ողջամիտ առաջարկների հետ կապված, ողջամիտ արտահայտությունը ինքնին դա սուբյեկտիվ ընկալում է, հիմա իշխանության համար այն է ողջամիտ, ինչը ձեռք է տալիս տվյալ իշխանությանը, եւ հետո իշխանությունը երկրի շահի մասին խոսելը դա շատ բարձր արժեք է խոսել, ինչու երբ որ խոսում ենք ազգային դուրքի մասին կամ չգիտեմ ինչի մասին, խոսում ենք պաթոսով, բայց երբ որ հարցը գալիս է գործողություն կատարելու, արդեն տեսնում ենք հակառակը։ Ես ես ճիշտ հակառակի օրինակ եմ տալիս։ Իշխանության շահի։ Ես երբեք պետությունը եւ իշխանությունը չեմ նույնականացնում, պետությունը դա գերագույն արժեք է, յուրաքանչյուրը սպարտավոր ենք աշխատել, գործել ի բարարություն մեր պետության։ Բայց այլ հարցը արդյոք տվյալ իշխանությունն է գործում ի բարարություն պետության։ Այստեղ մենք տեսնում ենք հակառակը, ողջամիտ շատ առաջարկներ ներկայացվում են ընդդիմության կողմից, բայց այդ առաջարկները չեն ընդունում զուտ այն պատճառով, որովհետեւ դա իշխան իշխանության համար ողջամիտ չի, քազի իր իշխանության համար է վտանգ առաջացնում։ Այո, մենք ինքներս համանդրության ժամանակ բերել ենք շատ առաջարկներ, ես կխոսեմ օրինակներով, համանդրության ժամանակ էլ մենք առաջարկներ ներկայացրել ենք, որոնք ընդունվել են, բայց կան առաջարկներ, որոնք չեն ընդունվել, նույն խմբակցությունը։ Ներկայացրել ենք, ընդունվել են, ներկայացրել ենք, չեն ընդունվել, դա… Բայց դա նույն խմբակցությունում եղել է, որ ձեր առաջարկներից ընդունվել են։ Ընդունվել են, այո, բայց կա բարիկամքը պետության, իշխանության պետք է լինի, եւ բարիկամքը զուտ իշխանությունը չպետք է դրսեւորի։ Դուք էստեղ անդադ նշում եք, մենք ցեզ տալիս ենք հնարավորություն, մենք ցեզ համախմբում ենք, ինչ ցեզ ենք տալիս, մեզ ենք տալիս, որտեղ ասեմ, ուժեղ իշխանությունը, դա ուժեղ ընդդիմություն է պահանջում։ Ուժեղ իշխանությունը պահանջում է ուժեղ ընդդիմություն։ Մենք ժողովրդին ենք տալիս, մենք պետությունն է պահանջում ուժեղ ընդդիմություն, բայց երբ որ անդադ խոսում են ընդդիմություն, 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 չկարողացավ տեղել լրացնել ընդդիմություն, չկարողացավ եսանել ընդդիմությունը թույլ է, դա իշխանությունների ցած մեսիջն է, խայծն է, որին զոհ են գնում նաև մի շարք ընդդիմադիրներ եւ որին ծափահարում են նաեւ մի շարք ընդդիմադիրներ։ Անկեղծորեն ասեք, ես անկեղծորեն ինչպես եք ասում։ Ես անկեղծորեն մեր ընդդիմությունը տարբեր են դինում։ Ընդդիմադիրները լինում են տարբեր, տարբեր ընդդիմադիր կուսակցություններ եւ այստեղ պետք է տարբերակում լինի։ Ինչը չկա։ Կա ընդդիմադիր կուսակցություն, որի հենված է գաղափարական իր սկզբունքների վրա եւ առաջ է տանում իր սկզբունքները, թեկուզ փոքրատիվ, օրինակ մեր կուսակցությունը։ Մենք տարիներ շարունակ նշել ենք մեր գաղափարական սկզբունքները եւ առաջ ենք տարել այդ սկզբունքները։ Ես նույնը չեմ կարող ասել մյուսների մասին, բայց ես չեմ կարող ընդհանրացնել։ Ընտրություններում ձեր անցողի քշերը կարողացավ հաղթել ձեր կուսակցությունը։ Ընտրություններում ընտրությունները դա ժողովրդի քվեն է եւ դա անկարելի է։ Պետք է ընտրություններ, որի մասին եք մի